Ֆրանսիայի ավտոմոտո ֆեդերացիան, 4 անգամ 4 օֆրոդ ակումբը եւ ավտոդրայվը ներկայացնում են էքստրիմի սիրահար մրցարշավորդների համար կազմակերպում են արդեն ամենամյա դարձած Multiforce 2017 ուշադրություն այս տարի լինելու է էլ ավելի էքստրեմալ եւ դրայվով լի ազարտ Adrenalin Multiforce 2017-ի շրջանակներում լինելու են ոչ միայն երկաթյա ամենագնացներ, այլ էքստրիմի չափաբաժինը գալու են ավելացնելու մոտոկրոսի մրցաշավորները։ Я думаю, что, наверное, один из самых интересных боёв будет Գրեթե անանցանելի վտանգավոր ճահճոտ ճանապարհներ, վերելքներ Վայրեջքներ, գետեր, մի խոսքով, դրայվ։ Իսկ հիմա ուշադրություն, Multigroup կոնցերնի սահմանած հաղթողի մրցանակային ֆոնդը աճել է երկրաչափական պրոգրեսիայով, ինչպես նյութական, այնպես էլ ֆինանսական։ Спасибо вам. Այլ դեր ամենը չէ, 4 անգամ 4 օֆրոդ ակումբը, այս տարի մրցույթը կազմակերպում է ուշադրություն 2 օր շարունակ։ Մասնակիցներն ու հանդիսատեսը կարող են վայելել էքստրեմալ հանգիստն ու տավուշի բուսական աշխարհը։ Դե իսկ գիշերը քնելու համար չէ, վրանային փոքրիկ քաղաքում խարույկի շուրջ եւ գիթարի հնչյունների ներքո կդիմավորենք լուսաբացը եւ այս ամենը իրականացվում է Multigroup կոնցերնի հովանու ներքո մասնակից երկրներն են Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, Իրան Multiforce 2017 քաղաք իջևան